Ինչպես նշվեց, բյուջեի մասին օրենքում փոփոխություններ լրացումներ են իրականացնում եւ գումար հատկացնելու անհրաժեշտությունը բխում է հետեւյալից. Երևանի բուսաբանական այգում կառույցը անվանում են Կյանքի պուրակ, 100 հեկտար տարածքից 32 հեկտարի վրա տեղակայվելու է Կյանքի պուրակը, որտեղ կլինեն հանդիպումների հրապարակներ, հիմնական ծառուղիներ, այլ ծառուղիներ, զբոսանքի պուրակներ, աստիճանների կասկադ, լճակ և հանգստի այլ գոտիներ։ Իրականացվել է մրցութային գործընթաց, ամբողջ աշխատանքների համար նախատեսվում է 4 միլիարդ 510 միլիոն դրամ, աշխատանքներ իրականացնելու համար ժամկետը սահմանվել 900 օր, այնտեղ կլինեն մի շարք ենթակառուցվածքներ, կաթիլային ոռոգման համակարգ, ճանապարհներ, հետիոտնային հաղորդակցության ուղիներ, ջերուսման համակարգեր, օդափոխության, ջրամատակարարման, էլեկտրամատակարարման համակարգեր եւ այսօր նախատեսվող գումարով փաստացի սկիզբն ենք դնում շինարարական աշխատանքների, պարբերաբար արդեն աշխատանքներին զուգընթաց լրացուցիչ վճարումներ կանենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մենք հատկապես 44-օրյա պատերազմից հետո մտածում ենք, թե ինչպես հավերժացնենք Հայաստանի հանրապետության և հայրենիքի համար կյանքը զոհած մեր նահատակների հիշատակը, և երկար քննարկումների արդյունքում եկանք են եզրակացության, որ մի փոքր այլ կոնցեպտ պետք է դնենք այս ամեն ինչի հիմքում, և որոշում կայացվեց նախ անվանը հանգեցինք, որ պետք է կոչվի Կյանքի պուրակ, որը հենց կընդգծի Կյանքի տրամաբանությունը և այն տրամաբանությունը, որ մենք ասել ենք, որ մեր նահատակները ընկել են, որ Հայաստանի Հանրապետությունը ապրի, և հետևաբար Կյանքի պուրակը այս տրամաբանությունն է ունենալու։ Երկար ժամանակ աշխատել ենք նախագծի վրա, ընդ որում նաև աշխատանքներ ենք իրականացրել, եթե չեմ սխալվում, արդեն այնտեղ ջրի հետ կապված խնդիր կար, ջրի հետ կապված խնդիրը լուծել ենք, և հիմա ասում ենք բուն շինարարության գործընթացին։ Դա լինելու է ի սկզբանե նախատեսվածը գաղափարը հետևյալն է, որ մարդիկ այնտեղ պետք է գնան ժամանակ անցկացնելու, նկատի ունենք զբոսնելու, զրուցելու, երեխաների համար հարմար պետք արնի, երեխաների և հատկապես ընտանիքով ենտեղ գնալու համար հարմար պիտի լինի, և ենտեղ ինչպես արդեն ասվեց, լինելու է պուրակ, հանդիպումների հրապարակ, հիմնական ծառուղի, զբոսապուրակ, աստիճանների կասկադ, լճակ, հուշահարթակ, ծառուղի, հանգստի գոտիներ, և պետք է ոչ միայն պուրակը, այլև այնտեղ տեղի ունեցողը և այնտեղ այցելությունների բովանդակությունը պետք է ընդգծի ապրելու, զարգանալու Հայաստանի Հանրապետության և նրա քաղաքացիների կամքը։ Այս շատ հաջորդ կարևոր առանձնահատկությունն այն է, որ պուրակի ներսում ընդհանրապես ոչ մի առևտրական գործառույց պետքա չլինի, բայց մենք հետագայում մտածեցինք, որ մարդիկ այնուամենայնիվ, երբ գալիս են պուրակ, իրենք ինչ-որ բաների կարիք պիտի ունենան, նաև ուսումնասիրելով փորձ եկել ենք եզրակացության, որ մուտքի մոտ կարող է լինել կոմերցիոն տարած, որտեղ մարդիկ մտնելիս իրենք, եթե ինչ-որ բան ունեն, ջուր կամ եւ այլն, ինչ-որ մի բան անհրաժեշտություն ունեն, կարող են այնտեղից գնել, ու շատ կարևոր է, այդտեղ մի նյուանս կա, որ սրանով մենք Երևանի բուսաբանական այգի նստեյության վերակենդանացնելու ծրագիր ենք սկսում, որովհետև մենք զարմանքով արձանագրեցինք, որ Երևանի բուսաբանական այգում 100 հեկտար չորացած տարածք կա։ Ուսինքն պատկեն, երբ բուսաբանական այգին 100 հեկտար ըստ էության կամ անապատացած է, կամ անապատացման եզրին է գտնվում, և նաև այդ վերակենդանացման բուսաբանական այգու խորհրդանիշ հենց իր մեջ Կյանքի պուրակի էֆեկտն է
խորհրդանիշն է նաև, վերակենդանացման խորհրդանիշը պետք է ունենա, իհարկե այնտեղ կան նաև որոշակի հուշահարթակ եւ այլն, հետագայում արդեն գաղափարը ավելի մանրամասն ըստ առիթների կներկայացնենք, կարծում եմ, որ բովանդակային առումով ստացել ենք նախագծային մակարդակում ստացել ենք մի բան, որը իսկապես պատեհ է այս իրավիճակում մեր նահատակների հիշատակը հավերժացնելու եւ նրանց հարգանքի տուրք մատուցելու, ապրելով, զարգանալով, ուժեղ պետություն ունենալով հարգանքի տուրք մատուցելու հայեցակարգին։ Այս փուլով մենք փաստորեն ֆինանսավորումն ենք իրականացնում, այսինքն մրցույթը եղել է, շինարական ընկերությունը հաղթել է եւ հիմա բուն շինարարությունը սկսում է։